որտեղ ինձ համար կարևոր է, որ այս իրավական ֆուտուրիստական ֆարսը ձեր եւ ԱԱՑ մանուկ ղեկավարի հետ միասին քաշնի միջև եվրոպական դատարան։ Ես ձեզ դա խոստանում եմ, եթե դա ինձ անգամ կյանք արժենա, ես ասում եմ, ինչ էլ անեք, ինչ էլ հրապարակեք, ինչ ռեպրեսիաների էր գնաք, մեռնելու վերջին շնչիս ասելու եմ այն, ինչ մտածում եմ։ Դա իմ այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Հիմա ինչից սկսվեց այս ամենը։ Չէ, այն բանից հետո չէ, շաքարամանից մի կտոր շաքար պակասեց։ Այս ամենը սկսվեց այն բանից, երբ ԲՀԿ քաղաքական խորհրդի հատուկ նիստում Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց երկրի իշխանությունների տարբեր ոլորտների ձախողումները եւ ասեց՝ լրջացեք, լրջանալու ժամանակն է, հետեւություններ արեք։ Երկիրեն կորցնում, կորոնավիրուսը ուղղակիորեն դարձել է ամենաանկառավարելին իր վիճակով Հայաստանում, ինչ հետևեց դրան, հարգելի գործընկերներ, մեկ կենտրոնից հրահանգավորած ձևով բոլոր պատգամավորները, ավականիները, մարզպետները, մարզպետների բաժանաղները, հորքուրի գանձերը, բոլոր կոֆե էփողները, կոֆե էփողների կոշիկի քուղերը, կոճկողները, բոլորը իրենց բարոյական պարտքը համարեցին սոցիալական ցանցում հայոյել, ուրեմն հայոյել ամենաանբարո, ամենալկտի հայոյանքներով որևէ ռեալ հակափաստարկ, թե պարոն Ծառուկյան, մի հատ եկեք նստենք, քննարկենք, ես ինչ եք ասում, սխալ եք ասում, վատ եք ասում, իրականությունը սա է։ Հետևեց կեղտոտ, ուրեմն պոակի, այսպես ասած, ֆեյք ինդուստրիայի, որոշ կոորդինատները այսպես նստած են, եւ բնականաբար բոլորի անունները հատ-հատ գիտենք, ոչինչ չի մոռացվել եւ ոչինչ չի մոռացվելու, այդ տեքստերի մեսիջները տվողը Նայրայի վրա էս արեք, Ծառուկյանին սա։ Հայդե, մեկ էլ մի բան ասեմ, այդ նավթալին մեթոդոլոգիան թարգ եք, էլի որևէ իշխանության հետ հենց խնդիր ես ունենում, հանում են իմ հայտարարագիրը, հարգելի հայրենակիցներ, իմ հայտարարագիրը բաց հրապարակային 10 տարի եւ քանի տարի է պատգամավորեմ, 13 տարի տպված է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայքում, կայքը բաց է, հայտարարագիրը տպված է, վերջին նտարվա մեջ հայտարարագրումս որևէ ստրոչկա չի փոխվել, այդ որ ինչ որ սենց ահագնացող ձայնով տեքստեր են կարդում Նաիրա Զոհրաբյանի միլիոնները, այսպիսի դուք դերասան եք, թող հանձնարարեն ձեզ կարդակ, միգուցե ավելի արժանահավատ կկարդակ, որովհետև տեղից չբղավեք եւ նստեք ձեր տեղը, հասկացաք։ Ուրեմն, թե չէ Ստանիսլավսկու նման, քիչ համնում ասեմ Նիվերու։ Նիվերու անցել ենք, չէ՞ մենք միասին։ Հա, Նիվերու։ Հա, մի քիչ արժանահավատ տեքստ ընթերցողի տվեք ժողովուրդ, այդ հայտարարագրիցս բացի ի՞նչ է դնա։ Ես իմ հայտարարագրից չեմ հրաժարվում, իմ հայտարարագիրը վստահեցնում եմ ձեզ, շատ ավելի համեստ է, քան 1-2 տարի հետո, երբ որ ես ամբողջ մղջավանձը կանցնի եւ կհրապարակվեն տարբեր պաշտոնյաների հայտարարագրեր, մենք ենքան ուրախ ենք, ես ողջունում եմ եւ ես ուղակի երջանիկ եմ, որ ապօրինի հարստացման գույքի նախագիծը ընդունվեց, այնքան հետաքրքիր բաներ է բացահայտվելու այս ընդամենը 2 տարվա, դա մեր ամենակարևորագույն ձեռքբերումներից մեկն է այդ նախագիծը, եւ առնվազն 2-3 տարի հետո մենք էստեղ շատ հետաքրքիր գործեր ենք քննարկելու։ Պարոն դատախազ, չգիտեմ ուր եք, դուք որևէ հիմք չներկայացրեցիք, թե ինչու պիտի Գագիկ Ծառուկյանին ներկայացվի մեղադրանք, դուք չկարողացաք որևէ փաստարկ ներկայացնել, որ Գագիկ Ծառուկյանը ձեր նշած X անձին գումար է տվել, ինչպես դուք եք հետո ձեր ինտերպրետացիան ներկայացնում ընտրակաշարք բաժանելու համար։ Ձեր ներկայացրած թուղթը, դա ընդամենը թուղթ է, այն իրավական փաստաթուղթ չէ, ձեր ներկայացրած թուղթը իրավական որևէ ուժ չունի, ձեր փաստարկները առ ոչինչ են, ես անհարմար եմ զգում, որ ձեր կալիբրի իրավաբանին դրել են ահա այսպիսի ցավալի ծիծաղելի իրավիճակի մեջ, ինչպես դրել էին նախորդ անգամ, երբ ստիպեցին Նիկոլ Փաշինյանի դեմ ներկայացնել միջնորդություն։ Դուք որպես մասնագետ պրոֆեսիոնալ ձեր քաղաքական մահկանացուն կնքեցիք այս դահլիճում, ձեր մասնագիտական մահկանացուն կնքեցիք այս դահլիճում, մենք սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց, դուք կատարել եք
միշտ կատարել եք կեղտոտ քաղաքական պատվեր, ես գիտեմ, թե դուք ինչ քինախնդիր անձնավորություն եք, եւ հիմա փորձելու եք նաեւ իմ եւ իմ գործընկերների դեմ, հա, ծիծաղելի, հա, իդեպ ես հիմա ձեզ հանձնելու եմ, ես հաղորդում եմ ներկայացնում հանցագործության մասին, որտեղ ձեր մանուկ ԱԱՀ-ի ղեկավարը հայտարարություն է տարածել, որ վերծանվել են, հա, Նաիրա Զոհրաբյանը, որ ենթադրում եմ հեռախոսի զրույցա վերծանվել, հետո շատ այսպես լղոզած են գրել, որ ասեն, դե հեռախոս չէր, միտեղ խոսացել ես, կողքը մարդ ա եղել, հետո այդ մարդուն կբերեն, կասի, հա, տիկին Զոհրաբյան, ես լսեցի, որ դուք ասեցիք, դե ես չի լինի էլի, առանց ընտրակաշարքի Բարգավաճ Հայաստանին ձայն չեն տալի, ամեն դեպքում ես ներկայացնում եմ հայտարարություն հանցագործության մասին, նշանակում է դուք երկու տարի շարունակ լսել եք իմ հեռախոսները, այս հարցով արդեն ինձ օգնելու են եվրոպական դատարանի հետ աշխատող լրջագույն փաստաբաններ, եւ ես ապացուցելու եմ, որ այնինչ կատարվում է Գագիկ Ծառուկյանի հանդեպ, դա քաղաքական կեղտոտագույն հաշվեհարդար է, եւ ես եւ իմ գործընկերները ապացուցելու ենք, այնինչ անում ենք դուք էստեղ, քաղաքական կեղտոտ պատվեր է, եւ ես հույս ունեմ, ես ասում եմ, այստեղ նստած ես ունեմ բազմաթիվ ընկերներ, լավ ընկերներ, պարկեշտ մարդիկ, ես գիտեմ, որ իրենցից շատերը վատ են զգում, որտեւ հիմա դուրս եկեք եւ տեսեք, թե ինչ են խոսում մարդիկ։ Մարդիկ մտածում էին, մեկը գրել է, ճիշտ ասած, Տիկին Զորաբյան, ես այնքան վստահ էի, որ Գագիկ Ծառուկյանի դեմ այդ ինչեր դի ներկայացնեին, բայց ամոթ չի, եւ ես կարծում եմ, որ դուք ունեիք, պարոն Դավթյան, անկեղծ ասած, ինձ թվում էր, այսպես ասեմ, մեզ խմբակցությունում երկու կարծիք կար ձեր մասով, մի մասը ասում էր, որ չէ, պարկեշտ մարդ է, ինքը թույլ չի տա, որ իրեն այսպես կեղտոտ եւ անբարոյ ձեւով օգտագործեն, մեզ ասում էին, որ դուք կընտրեք ձեր պաշտոնը վայր դնելու, բնականաբար եթե դուք կընտրեիք պաշտոնը վայր դնելու, ձեզ անմիջապես ձեր հետ դեմ քրեական գործեր էին հարուցվելու, որ դուք ես գործը կոչելու համար ես եք արել, որ դուք ես մեքենան ունեք, որ դուք ես սեփականություն ունեք, բայց ինձ թվում էր, դուք պետք է պատրաստ լինեիք դրան, դուք ունեիք շանս ընտրելու, մնալու պրոֆեսիոնալ եւ մնալու մարդ տարբերակը, բարոյական մարդ։ Դուք ընտրեցիք ամենավատթարագույն տարբերակը, դուք ոչնչացրեցիք ձեզ որպես պրոֆեսիոնալ եւ մասնագետ, եւ դուք կատարեցիք այսօր Գագիկ Սարուկյանի դեմ քաղաքական պատվեր, ինչպես ժամանակին կատարել եք նախորդ իշխանության քաղաքական պատկերը մեր գործընկեր ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ։ Մենք սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց, եւ նորից ասեմ, այն ինչ որ կրկնել եմ, մտքներովդ չանցնի, թե կարող եք վախեցնել, դուք մեզ բյուրեղացրեցիք, այ դրա համար շնորհակալություն ձեզ, այդ համակարգված հարվածով դուք մեզ բյուրեղացրեցիք, դուք իսկապես մեր շուրջ համախմբեցիք այս երկրով մտահոգ քաղաքացիների, որոնցից շատերը եւ մտավորականների, որոնցից մի մասը ընտրել էր լրությունը վախենալով, որ սոցիալական ցանցում պոակի հովոյի մի ֆասով ֆեյքերը կսկսեն նաեւ այդ մտավորականներին հայոյել, նրանք ասեցին, մենք այլևս չենք վախենում, պարոն դատախազ, դուք, մենք ձեզ սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց, այս ամենը ավարտվելու է, ես ամեն ինչ անելու եմ, որ այս նիստի սղագրությունը հանկարծ այսպես պատահաբար չվերանա ազգային ժողովի էլեկտրոնային կրիչներից, որովհետև այս նիստը վկայությունն է լինելու այն բանի, թե ինչպես ժողովրդավարական արժեքներով մերժելով անցյալը, մերժելով անցյալում տիրող անբարո բարքերը, ինչպես քաղաքական ուժը եկավ իշխանության եւ անում է քաղաքական նույն ռեպրեսիաները, ինչ արվում էր նախկին ժամանակ։ Մեկ էլ պարոն դատախազ, մի հետաքրքիր տեղեկատվություն կուզենամ, որ ձեր ամփոփիչ ելույթում ասեք, այն որ Փաշինյան Նիկոլի հրահանգով մեր հայրենակիցները, մեր պատգամավորների հարգելի օգնությամբ շրջափակում էին դատարաններ, իդեպ նույն ձեր սիրելի Դանիել Իոնիսյանի հաշվարկով ամբողջ հանրապետությունում վարչապետի կոչին արձագանքեց, եթե չեմ սխալվում, 1407 մարդ, բայց այդ ժամանակ դատարանները Հայաստանի սահմանադրորեն անկախ ինստիտուտները, բայց այդ ժամանակ ձեր մեջ չզարթնեց այդ պրոֆեսիոնալի, այսպես, հա, ինչ ասեմ, պատասխանատվությունը քրեական գործ հարուցելու, դուք հիմա կատարում եք քաղաքական պատվեր, եւ դուք պատասխան եք տալու, եթե ոչ այսօր, ապա վաղը, իսկ այդ վաղը, հավատացնում եմ ձեզ, շատ ուշ չի լինելու։